Հայաստանում ավելի պրո հայկական եւ պրո Ղարաբաղյան դիրքորոշում ունեցող կառավարություն երբեք չի եղել։ Եվ որպես դրա համար փաստար գեզ նշեցի որ առաջին ղեկավարն եմ Հայաստանի Հանրապետության ում որթին զինվորական ծառայությունը անցնում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։ Բայց դրա համար չեմ ասում։ Դրա համար չեմ ասում, ինքը գերեգոյան Ժամանակ ունեի մի քիչ ուզում է, հետև էի հետևեի։ Ինչ է կատարվում համացածում եւ զարմանքով նկատեցի մի էսպիսի բան, որ այդ իմ հայտարարությունների վերաբերալ սենց վերնագրեր են։ Շահարկումներ, այժם շահարկումներ եւ այլն եւ այլն եւ այլն։ այլ, այլ, Շատ բարձ բան եմ ասել։ Ասել եմ Հայաստանի առաջին ղեկավարն եմ ունworth-ին ծառայումա Լեռնային Ղարաբաղում։ Եվ բնականաբար այս շարքում նկատի ունեցել Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերս Սարգսյան եւ ես եւ Սերս Սարգսյանը տղա չի ճունի եւ բնականաբար, տենց ասելով, նկատի հիացքացա ինչի ակտիվացա։ Իրող ես փաստն եմ արձանագրում, ոչի իբան նկատի չունեմ։ Ես նկատի ունեմ ծառայությունը։ Եվ գրել են, որ ինչպես կարելի այդպես ասել Ես գիտեմ նաև որ Լևոնտեր Պետրոսյանի ворթին այո ծառայությունը անցել, եթե չեմ սխալվում Շամշադինում, եւ Վերնագրեր տեսա մեկնաբանություններ Ռոբերտ Քոչարյանի ворթիները ծառայել են հայ ի դեպ։ Ես չհասկացա, մեկ էլ Արցախի, Ղարաբաղի Ղարաբաղի իշխանության ներկայացուցիչներն էլ էին արձագանքել իմի տասածին։ Ես ընդհանրապես վերջին օրերին անգից ասած Լավ չեմ հասկանում Լեռնային Ղարաբաղի հանրապետության իշխանության ներկայացուցիչների ակտիվությունը։ Բացարձակապես չեմ հասկանում, այդ ինչ են ակտիվացել եւ ինչ են տարբեր մեկնաբանություններ անում ինչ պորձում, ձևո, խարնավել, եւ ինչ են փորձում որևէ ձևով խառնվել եւ իրենց ներկայությունը ցույց տալ Հայաստանի խորհրդանական ընտրությունների քարոզարշավի ընթացքում։ Ես, ես, ես ասեմ, որ Ես ասում եմ, որ շատ հարցեր ունեմ դրա կապակցությամբ, եւ այդ հարցերը անպայման կքննարկեմ Լեռնային Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանի հետ։ Իսկ ինչ այդ, ես Պարոն Սահակյանին հորդորում եմ, որ քարքի հրավիրի իր կառավարության ներկայացուցիչներին եւ իրանց Ուղարքի, իրանց աշխատանքով զբաղվելու։ եւ իրանք առith առith իրանց մեկնաբանություններով թող չհասկացա օրին Ղարաբաղի նախագահի մամուլի խոսնակը օրոմեջ իմ ասացի վերաբերալ megennabanutyun a t'alis։ Այ քեզ բան։ Դա բա պատկերացնում եք, ի՞նչ մամուլի խոսնակը Ղարաբաղի հայտնի եւ անհայտ իրադարձությունների վերաբերալ մեկնաբանություններ տա։ Դուք հասկանում եք դրա հետևանքը եւ արդյունքը և ինչ կլինի։ Սթափվեք հարգելիներս եւ զբաղվեք ձեր աշխատանքով։ Իհարկե իշխոր տեղի ունեցել ձեզ հետ կքննարկեմ ես անպայման, բայց ընտրություններից հետո։ Անպայման կքննարկեմ։ Իսկ մինչ այդ ասում եմ, զբաղվեք ձեր գործով։ Հա, ասում են, վայ։ Շահարկում, այժմ նախընտրական շահարկումներ։ Ռոբերտ Քոչարյանի ворթիները։ Ինչ Ռոբերտ Քոչարյանի ворթին է։ Ես պաշտոնական տեղեկանք եմ ուզել։ Ռոբերտ Քոչանի ворթիների ծառայության վերաբերյալ Ես միապաստոնապես ասում եմ, որ այո, Ռոբերտ Քոչանի երկու ворթիները ծառայել են Երևանում ոչ մի դիշեր չեն անցկացրել որևէ զորամասում ծառայել են պաշտպանության նախարարության վարչական մասում մի ворթին է ծառայելա որպես բարձր Ձեβα կերface աղել որպես varord, պետական ավտոն դրել են տակը, որտեղ ուզեցել է գնացել է պետության բենզինի հաշվին, ավտոյի հաշվին եւ այլն եւ այդպես ամեն ինչի հաշվին։ Այդն չի էք տենց ողքեավորվել։ Ես որ մի բան ասում եմ, գիտեմ ինչ եմ ասում։ Ու եթե որը մեկը իմես ասածը կասկածի տակ դնի, փաստերով եւ փաստաթղթերով կապացուցեմ։ Հիմա չեմ ուզում ձեզ цаրաաբերնել, այդ փաստաթուղթը հեռախոսից մեջա։